Աստված հայր է, եւ ինչպես ցանկացած ծնող, ով մինչեւ իր երեխայի ծնունդը մեծ սպասումով սպասում եւ ծրագրում է այն օրերը, որ պիտի ապրի իր երեխայի հետ, թե ինչպես պիտի սովորեցնի քայլել, խոսել եւ ապրել այս կյանքը, Տերը հայր է, որ սպասել է քո ծնունդին, որ քեզ առնի իր գրկի մեջ ու այնքան զգուշությամբ սովորեցնի այն ճանապարհը, որ պատրաստել է քեզ համար։ Եվ ում սիրտը կդողա քեզ լավագույնը տալու համար, եթե ոչ նրա, որի մատներով դու ստեղծվեցիր։ Ամեն։ Իհարկե ծնողները տալիս են իրենց լավագույնը իրենց կարողության չափով, բայց նրան, որ Տեր են կանչում, ոչ թե այնպիսին է, որ չկարողանա մեր տկարությունների հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված, բայց առանց մեղքի, ասում է Եբրայեցիների 4-րդ գլուխը։ Ուրեմն համարձակությամբ մոտենանք նրան, վստահենք նրան եւ սիրենք այն, ինչ որ ինքը մեզ տալիս է։ Երբ որ որոշակի տարիք է գալիս, կարիք է լինում ուսուցիչներին, որոնք հոր սրտի համեմատ ուսուցանեն, որ հոր սիրտը հանգիստ լինի, զավակս ապահով տեղում։ Միտեղ կարդանք Եբրայեցիների առաջի գլխի 1-2 խոսքերը։ Շատ մասերով եւ շատ կերպերով Աստված առաջուց խոսեց մեր հայրերի հետ մարգարեների ձեռով։ Այս վերջին օրերում խոսեց մեզ հետ Որդովը, որին ամեն բանի ժառանգ դրեց, որով աշխարհներ արավ։ Որդին, որին հայրը ուղարկեց աշխարհ, այն կենսական միջոցներ, որով աշխարհը ստեղծողը մոտեցավ քեզ, որ խոսի քեզ հետ եւ սովորեցնի իր այն ճանապարհը, որը սրբության մեջ է։ Որ տան մեջ ապրում ես կամ այդտեղ ժամանակ ես անցկացնում, այնտեղ էլ սովորում ես, քո մտքերը, քո դատողությունները, ամեն բաները համապատասխանում են այդ տանը։ Փառք Աստծուն մեր ընտանիքների համար, բայց ընտանիքի ամեն մի անդամ թող այսպես մտածի, որ ես Աստծո հավիտենական տնիք եմ։ Եվ պետք է իմ օրերն ու ժամանակը այնտեղ անցկացնեմ եւ Քրիստոսին նայելով սովորեմ։ Մարդիկ կան, որ շրջապատը փոխվում է, միտեղ ընդունվում է սովորելու կամ աշխատելու, նկատում ես, որ բառապաշարի մեջ, մտքերի մեջ փոփոխություն կա, բացասական առումով։ Սա հիմնականում այնպիսի մարդն է, որ իր ներսը դատարկ կա, բայց մի հատ խոսք հիշեցի Կոլոսացիների 3:16-ը, որ ասում է, թող Քրիստոսի խոսքը բնակվի ձեր մեջ։ Քրիստոսի խոսքը, որ ապրում է, որ կենդանի խոսք է, ասում է, թող բնակվի ձեր մեջ, թող ձեր ներսը դատարկ չլինի աշխարհի գիտությունով, այլ Քրիստոսի խոսքը բնակվի ձեր մեջ եւ ձեզ ապրեցնի։ Բացենք 2-րդ օրինակ, 20-րդ գլուխը։ 2-րդ օրինակ, 20:15։ Սակայն այս ազգերի քաղաքներից, որ քո Եհովա Աստվածը քեզ ժառանգություն է տալիս, ոչ մի շունչ ունեցողին ողջ չթողես, այլ բնաջին ջանես քետացիներին, ամորացիներին, քանանացիներին, փերեզացիներին, խեվացիներին եւ եբուսացիներին, ինչպես որ քո Եհովա Աստվածը քեզ պատվիրել է։ Հերացու քեզանից ամեն մի ճանապարհ, ամեն մի մարդու, որ քեզ մեղ գործելա սովորեցնում։ Ես չեմ ուզում շփվես մի ազգի հետ, որը իր ճամփաները քեզ կսովորացնի։ Ես անհանգստանում եմ, որ դու կունենաս ընկերներ, որոնք քեզ մեղ գործեր կսովորացնեն։ Հեռացու քեզանից ամեն գարշություն գործողին։ Ինչքան ծուր ճամփաներ կային ժամանակին, որ հիմա սովորական են դարձել, եւ ուղիղ ճամփաներ, որ մոռացվել դիմացել են։ Ինչքան բան կա ժամանակին, որ ամոթ էր, անհարմար էր նույնիսկ խոսելը, բայց հիմա կարիք կա նայելու հիմքին, նայելու Քրիստոսին, Քրիստոսի վարդապետությանը, նայելու, հետո համեմատելու, արդյոք այն, ինչ որ սովորեցին Քրիստոսից, այդ գիտության համեմատ ենք քայլում, թե ոչ։
Հիշում ենք բոլորս Բաղամի եւ Տաղակի պատմությունը։ Երբ որ Իսրայելի ժողովուրդը դուրս է եկել Եգիպտոսից եւ ինչպես որ Բաղակն ասում, այս ազգը արշավների նման սրբում էր դաշտը, ինչպես դաշտի խոտը արշավն է սրբում, եւ վախենում էր, որ կգան ու իրենց երկիրը կգրավեն, այդ ժամանակ կանչել տվեց Բաղամին, որպեսզի գա ու անիծի այս ժողովրդին։ Գիտենք, առաջի երկրորդ անգամ չէր համաձայնվում, որ գնալ Բաղակի մոտ։ Բաղակ ուղարկեց շատ նվերներ, թանկարժեք նվերներ, հետո կարևոր մարդիկ ուղարկեց, առաջի անգամ չհամաձայնվեց, հետո ուղարկեց ավելի բարձրաստիճան իշխաններ, բայց ի վերջո տեսնում ենք, որ Բաղամը գնաց Բաղակի իշխանների հետ։ Երբ որ քայլ ես անում մի տեղ, որտեղ քեզ ուզում են անիծել սովորեցնել, քեզ ուզում են իրենց սխալ ճանապարհի մեջ տանել, արդեն դժվարա հետ գնալը, արդեն դժվարա չսովորելը եւ այդ գործողությունը չանելը։ Եվ Բաղակը, Բաղամին տարավ մի բարձր արդ, որտեղից ցույց տվեց Իսրայելի ժողովրդի բազմությունը։ Արի քեզ ցույց տամ, չես անիծում, բայց արի քեզ ցույց տամ։ Եվ դրան զուգահեռ չարախոսում էր, բամբասում էր այդ ազգի մասին, առաջի անգամ չստացվեց։ Հետո ավելի գնանք, ավելի բարձր տեղ գնանք, այնտեղից տեսնես ժողովրդի բազմությունը։ Բայց գիտենք, որ Տերը արգելեց եւ անեծքը օգնության փոխվեց։ Փառք Աստծուն դրա համար, բայց երբ որ քայլ ենք անում այդ չարախոսության սարի վրա, կռապաշտության սարի վրա, ապա թշնամու ճամփաները սովորական են դառնում եւ թշնամին հեշտությամբ է սովորեցնում իր ճանապարհը։ Երբ որ քո Տեր Աստվածը քեզ ժառանգություն տա, այսինքն նոր օքի քո միտքը իմաստություն տա քեզ, հավատքդ ավելացնի, ոչ մի անօրինության չհամբերես եւ չզիջես, որ չգա մի ժամանակ, որ երբ որ հատուցումը ստանաս, ասես, որ ես անում եի այն, ինչ որ սովորական է եւ ինչ որ բոլորն են։ Բայց Աստված հավատարիմ է։ Ուկասի ավետարան 13:24 խոսքը կարդամ։ Ջանք արեք, որ նեղ դռնով ներս մտնեք, որովհետև ասում եմ ձեզ, շատերը կուզեն մտնել եւ չեն կարողանա։ Նրանից հետո, որ տանտերը կերնի եւ դուռը կփակի եւ կսկսեք դուրսը կաննել եւ դուռը թակել եւ ասել. Տեր, Տեր, բաց մեզ եւ նա պատասխանելով կասի ձեզ. Չեմ ճանաչում ձեզ, թե ինչ տեղից եք։ Այն ժամանակ կսկսեք ասել. Մենք քո առաջին կերանք եւ խմեցինք եւ դու մեր հրապարակներում սովորեցիր։ Հետաքրքիր է, որ բոլորը գիտեն, որտեղ է Հիսուս քարոզում, որտեղ է ճշմարտություն քարոզվում, որտեղ է ճշմարտությունը գրված։ Եվ այն օրը, երբ որ շատերին Տերը մերժի, մենք ասեն, մենք գիտենք մեր քաղաքում, մեր հարևանն է խոսում, մեր բարեկամն է խոսում այդ մասին, բայց եկեք պատկերացնենք Հիսուսի պատասխանը, որ ասի, ճիշտ է, որ ես ձեր հրապարակներում սովորեցնում քարոզում էի, բայց կարծես թե քեզ չեմ հիշում։ Դու որտեղ էիր այդ ժամանակ, երբ որ հրապարակում սովորեցնում էի։ Երբ որ ես իմ ժողովրդի հետ քայլում էի, երբ որ խոսում էի նեղ դռան մասին, դու որ դուրն էիր թաքնում։ Եվ շարունակությունը գիտեն, որ կասի, ինձանից հեռու գնացեք, որովհետև ես ձեզ չեմ ճանաչում։ Դանիելի պատմության մեջ էլ մի այսպիսի դեպք եղավ, Դանիելի մարգարեության հենց առաջի գլխում, երբ որ Նաբուկոդոնոսորը եկել էր ու պաշարել էր Երուսաղեմը եւ գերի էր վերցրել Հուդայի թագավորին, նաեւ Աստծո տան անոթների մի մասն էր վերցրել եւ տարել իր Աստծո գանձատունը, հենց այդ ժամանակ էր, որ հրաման տվեց, որ բերեն Իսրայելի որդիներից, թագավորական սերունդից եւ իշխանազուններից ամեն գիտության տեղյակ իմաստուն թագավորական պալատում կանգնելու ընդունակ տվերք եւ իրանց սովորեցնի քաղդեացիների գիրն ու լեզուն։ Սա մի ռազմավարություն, թշնամու, սովորեցնենք քաղդեացիների գիրն ու լեզուն, սովորեցեք, որ մոռանան իրենց Աստուն եւ այսօր ծառայեն մեզ, մեր Աստվածներին, սովորեցեք եւ
ամեն բան տվեք, ոչինչ մի խնայք, թագավորական ուտելիքներ եւ գինի։ Բայց գիտենք, շարունակությունը որ Դանիելը որոշեց իր սրտում, որ իրան չփորձի թագավորի կերակուրներով եւ նրա խմած գինիով։ Եվ որոշեց ու ներքինապետին խնդրեց, որ իրան չփորձի թագավորի գինիով։ Այս որոշումները շատ կարևոր են, որ մենք գիտենք ու մենք հավատացել եւ գիտենք, որ կարևորա որ նրա ճանապարհով գնանք եւ նրան վստահենք։ Մեր օրերում նկատել եք հզոր երկրները պարտադրում են ավելի թույլ երկրներին, իրենց կախում ունեցող, որ պարտադիր այդ երկրում ուսուցանվի իրենց լեզուն ու մշակույթը։ Այսպիսով իրենց ազդեցությունը, իրենց իշխանությունը են ավելացնում այդ երկրի մեջ։ Բայց մենք Աստծո ժողովուրդ ենք, եւ թող Աստծո իշխանությունը, Աստծո խոսքի օծությունը մեզ վրա լինի։ Եվ Դանիելը որոշել է, որ եթե մարմինս էլ ճնշեն եւ տարբեր միջոցների դիմեն, ես որոշում եմ, որ հավատարի մնամ իմ հոր տանը, իմ հոր տան բարի սովորություններին եւ այն խրատներին, որ իմ հայրը սովորեցրել է։ Եփեսացիների 4-րդ գլուխ, Եփեսացիների 4-րդ գլուխ 17-ից 20 խոսքերը կարդամ։ Արծա եմ ասում Եվկայում Տերով, որ դուք այլևս չգնաք, ինչպես ուրիշ հեթանոսներն են գնում իրենց մտքի ունայնությունում, որ խավարված են մտքով եւ օտար Աստծո կյանքից, այն տգիտության պատճառով, որ ներանցում է իրենց սրտերի կուրության համար, որ ազգայացած իրենց անձերը մատնեցին անարագության ամեն պղտության գործերի մեջ ագահությունով, բայց դուք Քրիստոսին այսպես չսովորեցիք, բայց մենք Քրիստոսին այսպես չսովորեցինք։ Մենք գիտենք Քրիստոսին, Քրիստոսի հեզությունը, Քրիստոսի համբերությունը, Քրիստոսի սերը, եւ ինչպես Պողոս Առաքյալը Տիմոթեոսին ուղված երկրորդ նամակում խրատա տալիս ու ասում է, որ հաստատ մնա նրանում, որ սովորեցիր, գիտենալով թե ումից սովորեցիր։ Շնորհակալ ենք Աստծուն, որ այս գիտությունը մեզ տվել է, որ իր ճանապարհը մեզ հայտնել է իր որդու միջոցով, եւ մենք գիտենք ու մենք հավատացել, գիտենք ումից ենք լսել, գիտենք ում հոգին է մեզ սովորեցրել։ Եվ եկեք կանգնենք ոտքի ու խնդրենք, որ Տերը մեզ հաստատի իր ճանապարհի մեջ, իր գիտության մեջ, եւ աշխարհը որքան էլ փորձի տարբեր կերպերով սովորացնել իր ճանապարհը, մենք հաստատ մնանք մեր որոշման մեջ ու ասենք, որ ես պիտի հաստատ մնամ իմ հոր տան սովորություններին, ես պիտի հաստատ մնամ այն ամենին, որ Քրիստոսին սովորեցրել է։ Հալելույա քեզ Աստված, հալելույա քեզ Փառավորդե, շնորհակալ ենք մեր Հայր, մեր Աստված, մենք գողանում ենք քեզանից, սրտան շնորհակալ ենք, որ դու մեզ քաշեցիր դեպի քո տունը, որ դու մեզ քաշեցիր քո շուրջը, ինչպես որ հավը իր ճտերին իր թևերի տակ կառնի, մենք ուզում ենք գալ քեզ մոտ, մենք ուզում ենք քեզ նայել, քեզանից սովորել, որովհետև դու ես մեր օրինակը, դու ես մեր առաջնորդը, մեր հավատի զորագլուխը, եւ մենք շնորհակալ ենք, որ քո որդիներն ենք, որ օտարին չենք եւ օտար տեղից կերակուր չենք առնում, որ դու մեր կերակուրը տալիս ես ժամանակին, քո խոսքը տալիս ես ժամանակին, շնորհակալ ենք քեզ, Փառավոր Աստված, օգնում ենք Սուրբ Անունդ, որոշում հաստատ մնալ քո տան մեջ, տնկված լինել քո տան մեջ, որ մեր ներս ամբողջովին համապատասխանի քո խոսքին, քո վարդապետությանը եւ քո հոգին ամեն ժամանակ մեզ սովորացնի, շնորհակալ ենք քեզ, Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Անունով ենք հավատում, ամեն։